Կարևորը Հայաստանի ներսում է տեղի ունենում, թե Հայաստանի շուրջ։ Այսօր չկա երկիր, որը իր շուրջ գոյություն ունեցող աշխարհի շրջադարձը կարողանա մարսել ներսում։ Ճիշտ այնպես, ինչպես գոյություն ունի համաշխարհային էլիտայի որևէ երկիր, որը կկարողանա իր վրա կրել այդ աշխարհի էլիտան։ Էլիտան այնքան է արդեն բազմացել, այնքան է ճյուղավորվել, այնքան է տարածվել, որ որևէ երկրում նա չի կարող պարփակվել։ Հիմա մենք երբևէ չենք կարողանալու ամրոցի նման բարձրացնել մի ինչ-որ դրոշ և պաշտպանական գործողություններով պահել մեր ինքնությունը, մեր պետությունը, մեր ազգի ապագան ապահովել, մենք այդպես չենք կարողանալու, մենք պետք է լինենք խաղի մեջ ձեռքը դրած պուլսին, մենք պետք է կարողանանք օգտագործել այն ամեն ինչ, որ ներսում կա, տեսեք, ասենք այդ քաղաքական հավաքված կողմերը, երբ որ հարցը կանգնեց, թե ամեն մեկը ունի ինչ-որ կապեր, մեկը Ռուսաստան, մեկը Ամերիկայում, մեկը Անգլիայում և այլն, դա ինքը տեղով հնարավորություն է, ինչու այդ ամենը մեկ ամբողջական կենտրոնից չիրականացնել, առանձին տարաբաշխելով յուրաքանչյուր կուսակցության, յուրաքանչյուր քաղաքական կազմակերպության, եթե կարիքը դրա կա, ասենք անգամ հայոց առաքելական եկեղեցու հնարավորությունները, որտեղ որ ինքը ունի ազդելու, որովհետև սա ազգովի գործ է, նա ինքը ենթադրում է, որ մենք կարողը շատ-շատերը չեն անցնելու հաջորդ փուլ, հավատացնում, շատ-շատերը չեն անցնելու, որտեղ եթե հնարավորություն ուղղակի չկա, աշխարհը մեծ գոտիների է բաժանվելու, ազդեցության գոտիների, և պատկերացնել, որ այդտեղ ոչինչ չի կորչելու, գոյություն ունեցող ներկայիս, ասենք, սուվերեն համարվող երկրների, դա այդպես չի, բայց եթե մենք միտքը ունենք, որ մենք անցնելու ենք, և ամենամեծ շանսերը պետք է, որ մենք ունենանք, որովհետև ոչ մեկը մեր շանսերը չունի, մոնոլիթ ոչինչ աշխարհում, ինչպես հայ ժողովուրդն է, իր երկրում գոյություն չունի, 99% և ավել ապրում են հայեր, գոյություն ունեցող արդ երկրի հայերի հետ, որևէ խոտորնակ, որպես այդպիսին, չի կարող էական դեր խաղալ, այն ինչը կա այստեղ, որին կարող է արձագանքել արտասահմանյան կամայական կառույցները և կամայական երկրների ղեկավարները, այդ ամենը պետք է օգտագործվի որպես միասնական նպատակը իրականացնելու քայլեր։ Դե բայց մեր մեղքը այստեղ կա, մեր ասելով ես Հայաստանը նկատի ունեմ, բուն Հայաստանի ներսը, որտեղից շատ ցածրորակ, շատ վատ մեսիջներ են գնում Սփյուռքին, ինչտեղ կարող էր, չէ, բարձ տրամաբանությամբ շարժվել։ Հավատացնում եմ ձեզ, հա, այդ հարցն էլ ասենք քննարկվեց ինչ-որ չափով իհարկե, ոչ լիարժեք, և շատ հետաքրքիր էր էլի, որ Սփյուռքը որպես այդպիսին ինքն էլ պետք է առաջարկներ ստանա, սեփական վերաֆորմատավորման հարցում, այսինքն, տեսեք, մենք պարբերաբար ասում ենք, որ մենք ցանցային ազգ ենք, դա շատ լուրջ վրիպում է, ես համարում եմ, դա մի կործանարար ճանապար է, հիմա փորձեմ բացատրել, որ չլինի մեր հեռուստատողների համար ինչ-որ գաղտնիք, ինչ-որ խարդավանքների տեսությունից, ոչ, ինչ անշանակում ցանցային ազգ, որ հորիզոնական կապեր ունեցող ծրված բազմություն է, որը երբեք չի լինելու ռացիոնալ, այսինքն ամեն մեկը արտահայտելու է այն տարածքի շահերը, որտեղ ինքը գտնվում է, եթե նա ինստիտուցիոնալ վերափոխում չունենա և կենտրոնացում կոնկրետ Հայաստանում, նա միշտ մնալու է ցանցային, այսինքն հորիզոնական կապերի մի բազմություն, որտեղ ռացիոնալ ոչինչ, որպես ծրագրային ընթացք իրականացնելու չի ստացվելու, այսիսկ պատճառով ասենք պետք է ինստիտուտներ դառնան, այսինքն Սփյուռքը պետք է բաժանվի իսկապես մասերի իր հնարավորություններով, իր միգուցե պարլամենտներով, այնտեղ հայկական պարլամենտներով միգուցե, այսինքն ամերիկյան Սփյուռք, հարավային ամերիկայի Սփյուռք, հյուսիսային ամերիկայի Սփյուռք, հայկական, եվրոպական, մերձավոր արևելյան, ավստրալիայի և հարակից երկրների և վերջապես ռուսական Սփյուռք ամենախոշորը, որպես այդպիսին, և նրանք ունենան իրենց ուղղակի արտահայտվածությունը Հայաստանում, Հայաստանի պարլամենտում, և ունենան այն տարբերակով, որ պարբերաբար փոխեն իրար, ոչ թե մեկ աթոռի վրա նստածնի մեկը, որ ընտրվել է երբևէ, այլ տարվա ընթացքում է, թե երեք տարվա ընթացքում է, երեք հոգին փոխվեն, որպեսզի համահայկական օրակարգը
այդ մարդիկ տանեն իրանց հետ սփյուռք։ Դե դրան ի՞նչն է խանգարում։ Տականում սարճում է, հա, նույնիսկ բիկամերային, որը ես համարում եմ առաջին փուլում ուղակի անթույլատրելի, որտեղ չեն կարողանալու կառավարել նրա ճշգրտությունը, առաջին փուլում ընդամենը, ես նույնիսկ եմ կրկնում։ Բայց դրան խանգարել է այն, որ դե հիմա Հայաստանում կան մարդիկ, ովքեր համարում են, որ եթե օրինակ սփյուռքը մեր գործերին երբ որ խառնվեց, դա շատ վատ է։ Իսկապես, այդպիսի մարդիկ կան, որոնք այդպիսի համոզմունք ունեն, ես չեմ կարող ասել, որ այդ համոզմունքը հենց համոզմունքից ելնելով նրանք վատ մարդիկ են։ Չէ, բայց ես համարում եմ, որ եթե դու ունես հսկա հնարավորություն, աներևակայելի հնարավորություն, որը հնարավոր չի չափել քո հարակից երկրներից եւ ոչ մեկի պոտենցիալով, հիմա դու եթե դա չեք օգտագործում, եթե նրա մասին չենք խոսում, ի՞նչ բան է ազգը, ինտեղ շատ հետաքրքիր է հարցը բարձրացավ, ի՞նչ բան է ազգը։ Լեզվական ընդհանրություն, պատմական, տարածքային, խառնվածքային, գոյություն ունեցող մշակույթի եւ այլնի, եւ այլնի, դա ազգ չի։ Այդ սահմանումը կարող ենք իրար լողակի հրեա ազգի վրա տեսնենք, որ ոչ լեզվին են տիրապետում, ոչ տարածքային ամբողջականություն, ոչ խառնվածքային, գենո ֆոնդը վեր որպես չէ, ձևավորվել է 17-րդ դարում, 20-րդ դարի սկզբին։ Տարբեր հատվածներ են եղել, որոնք իրենք հայտարարել են, հրեա հարց չկա։ Բայց ի՞նչն է նրանց ազգ դարձնում։ Նրանց ազգ դարձնում միայն մի բան։ Նրանք ի վիճակ են ազգային նպատակ ֆիլտրել, դնել իրենց առջև եւ ազգի հնարավորությունները միտել այդ նպատակը իրականացնելու։ Ահա ինչ է նշանակում ազգը։ Դե եւ ամեն ինչ այդ ամենը ֆիքսել պետական կառույցի, պետության գաղափարի վրա։ Եթե պետությունը չլինի, այդ ազգը չի կարող իր ապագայով անընդհատ հետաքրքրված լինել։ Երբ որ պետությունը կա, նա հենց այդտեղ մոդերատորն է, որ այդ ազգը անընդհատ քննարկի իր ապագան։ Միայն այդտեղից է, որ այդ նպատակները դուրս են գալիս։ Այսինքն, ֆիքսենք, որ պետությունն է ճիշտ պահում իրան, կամ պետության կառավարիչներն են ճիշտ պահում իրանց այս հարցում։ Այո, պետության կառավարիչները իհարկե նույնիսկ այնպեսի բան արեցին, որ եթե հիշում եք, Օբաման հայտարարեց, որ ես հատում եմ Իսրայելի վարչապետին, այն ժամանակ Բինյամին Նետանյահուն էր, ելնելով նրանից, որ նա Ամերիկայից կախում է Իսրայելի, զատեց։ Այսինքն ստեղծվեց այնպիսի մեծ միջոցների շրջաբերման կենտրոն, որը հնարավորություն տվեց, ասենք, Իսրայելը Ամերիկայի լուրջ ազդեցությունից, այսինքն անվերապահ վերահսկողությունից դուրս բերել։ Հիմա դա ինչ որտեղ ազգային խնդիր էր, որը իրականացվեց։ Իհարկե նրա համար դա այնքան էլ լավ չվերջացավ, տեսանք էլի պաշտոնանկություն եւ այլն եւ այլն, բայց հիմա նա կատարել է ինչը իր ազգի առջև, ազգի ապագայի քննարկման հետևանքով, ի հայտ եկած, բոլորի կողմից չէ, մեծ ամասության համար, դե բոլորի ասել, որ մինչև վերջին անհատը այդպիսի կարծիք ունեցող ազգ չկա, էլի, մենք սովոր ենք, բարբերաբար, դե ինչ որ հայրը, այ դա հայրը դա, այն չի դավաճան, այ ախպեր, ռուսական ցարը, ռուսական ցար Իվան Ահեղը, Իվան Գրոզնի, ասում էր, ես դեռևս կապուտաչիա մարդ չեմ տեսել, որը դավաճան չլինի։ Ռուսաստանում 90%-ից ավելին այդ ժամանակ կապուտաչիա էին։ Հա, ասում էր, կապուտաչիա մարդ չեմ տեսել, այսինքն այդ մարդկանց քանակությունը, որոնք համաձայն չեն լինելու, միշտ կա։ Եվ ամեն անգամ, երբ որ մենք խոսում ենք այդ մասին, իհարկե պետք է ասենք կանգնում է հարցը, որ իսկ եթե լուրջ նայենք, ի՞նչն է հիմքը դրա։ Ինչու ենք մենք դա ասում։ Եվ այդ մարդը, որին մեղադրում ենք, ասենք, չի դեմ Պետրոս Գետադարձին, ինքը հենց դա է եղել, ինչ որ մենք ասում ենք, թե այնտեղ եղել է նաև շատ ուրիշ բաներ, որովհետև մեզ հասած պատմության հունը, հավատացնում եմ ձեզ, էլի շատ լուրջ հետազոտության, ես կասեի հետաքննության կարիք ունի։ Լավ, մենք ամեն դեպքում մեր հաշվարկներն ուղղորդում ենք դեպի սփյուռքի կարողություններ, հիմա ու ամեն անգամ այդ հարցը առաջանում է, սփյուռքի կարողություն, սփյուռքի հնարավորությունը միֆ է թե իրականություն։ Չէ, դա պարզ հաշվարկելի բան է, այն ինչը որ ասում են, որ տրիլիոն դոլարից ավել վերահսկում են հայերը, հա, դա իրականություն է, հայ ազգիներ, հա, վերահսկում են տրիլիոն դոլարից ավել, դա այսպես է, այդ տրիլիոնը մեր ճակատագրական պահի։ Իսկ այդ տրիլիոնը աշխատացնելու համար, օրինակ, նույն հրեական պետականության ձևավորման ընթացքում ինչպիսի ծրագրեր են իրականացվել, մի անգամ մեզ մոտ դրա քննարկումն անցել է, այ ինչ են արել, որ հիմա
կոնգրեսի համաշխային հայական կոնգրեսի հնարավորությունների շրջանակը մոտ 300 միլիարդ դոլար է։ Ինչ են արել։ Եթե փորձեք նայել տասնյակներով ծրագրեր։ Որոշ դեպքերում նույնիսկ դաժան միջամտություններով, բայց ազգային նշանակության ծրագրեր, որը հանգեցրել են նրան, որ առաջացել են այն մեխանիզմները, որոնց թե չէ, եթե հիմա հավատացնեմ ձեզ, էլի, եթե դուք չունեք փրկարարական խումբ, եւ ինչ որ մեկը հանգարց սկսեց խեղտվել, նրան ոնց է փրկելու։ Եթե չկա մարզված մարդ, չկա, չկան այդ նետելու օղակները փրկարարական, ոչինչ ստեղծված չի որպես համակարգ, հա պետք է ինչ որ մեկը անznazoh ընկնի իր ունեցած գիտելիքների հիման վրա փորձի այդ մարդուն հանել եւ այլ, որի հավանականությունը իհարկե շատ ցածր է, եթե կա խումբ, այդ մարդը փրկված է։